Ողջույն անգինազգ բարի լույս եւ առավոտի լույսո արեգակն արդար երկու կարևոր կետերի վրա, մեկը մեր լիգիոնի գործողությունների հետ կապված, որը այս առավոտ ուզում եմ բարի լույս ասեմ Եվրոպայում մեր ազնիվներին ապրեք դուք իսկապես կառուցում ենք հայկական եւ ասեմ նժդեական սկզբունքներն էլ որպես հիմք ռազմական օջախ ապրեք դուք մենք դրոշակի ծողիկից են կողմ չենք ուզում ինչ-որ միայն դրանով շարունակվի, որովհետև 25 տարիներից ավել տեսել ենք հայերին դրսում ինչպես են խաբել նման հավաքներով, սիգնալ տալով, եսիմ ինչով, որ հողզի չեն և այդ կազմակերպող կուսակցությունների կազմակերպած տարբեր, այսպես մի քանի բիձա ու երիտասարդ իրար հետ, այդպես տարբեր մարդկանց բաներով կազմակերպել նման բաներ, մենք շատ լավ գիտենք, նույն կուսակցամոլ, նույն կուսակցությունն է էդի կազմակերպում ի նպաստ Կրեմլին և միայն միակողմանի։ Ուրեմն անգինազգ Ամերիկայի Միացյալ Նահանգներով մեկ, ով որ կաք լավ իմացեք, որ նոր դեմքեր, որ հայտնվում են և հակապետականության պլատվորմ են փորձում կառուցեն և այս կողմ են կողմ մի լսեք այլևս, որովհետև բացահայտ պարզ երևում է, որ նրանց ոչ մի արածը տեղ չի հասել, չի էլ հասնի և հենց դա է նպատակը, որ տեղ չհասնի, այսինքն մեկուսացված պահեն հայրենիքը։ Երկրորդ հերթին այսօրվա օրին նույնիսկ ռիսկ ունենան Վազգեն Մանուկյան խոսեն։ Սրանք մեզ, գիտեք ինչ, այդ սատանի ճտերից խոսալուց առաջ մի հատ առաջի հերթին Փառքը անվան հոր և որդվո և հոգուն սրբո ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ ընթաչն մեր հոր և գալիս է անգիններ։ Նա կարող է այսօր ամեն ինչ միանգամից հրաշքով անել, բայց մի բանը լավ իմացեք, Աստծո ընտրյալ ժողովուրդը անպայման կրակով ազատվում, որ ոսկին մնա միայն և անապատով է անցնում այդ 40 օրվա այդ տանջալի ճանապարհի ավարտը եկավ անգինազգ։ Ուրեմն ասեմ, սրանք մեզ ընդհանրապես կործանելու նպատակ ունեն, որովհետև Վազգեն Մանուկյանի ու իր նման տականքների պատվալներում սպանած երիտասարդներին մոռացող չկա։ Այդ ռսիկ ու բեռնած սարքելու այդ մալալետկի երազախապ թրջված երազախապ իրավիճակի մեջ էլ մնացիք մինչև վերջ դուք։ Չկա նման բան։ Ինչ վերաբերվում է այսօրվա հող տվեց, հող առավ, եսիմ ինչ արեց, ոչ մեկը հող չտվեց, այդ ստորագրությունը և այդ ժամանակավոր հանդարտումը, որ երեխեքի կյանքը փրկվի անգիններ, որովհետև անձրևի նման բայրակտարը հրթիռ էր թափում և դու ակայով կրակում էիր իրա վրա 7.62, անգինազգ, ուզում եք 20-25-30 հազարանոց զոհ ունենայինք։ Հասկանում եք ինչից հետո է, ուրեմն այս 16 կուսակցությունա, 17 կուսակցությունա, դաշնակցությունն էլ ծափատալիս ինչ-որ Վազգեն Մանուկյան, հոդուք խելքների թելերը իրար չեք խառնել, այ մարդ։ Հասկանում ենք իրար անգինազգ, ուրեմն լիգիոնը իր վարժություններով այս կիրակի էլ դարձյալ կոչ անում ազգին, որ մենք չենք հռչակում ու հայտարարում, բայց մենք ներքին քաղաքացիական պատերազմին պատրաստ ենք և պատրաստվում, վերապատրաստվում ենք, եթե հանկարծ այս երազախապ իրավիճակի մեջ դուք շարունակեք նման գործողություն, Ամերիկայի կոնգրեսի ակտի կարիքը չունենք, որովհետև երբ որ մի ամբողջ ազգ ու ժողովրդի 99%-ը կանգնում ասում է այո, պետք է գնդակահարվեն, այս ցուցակի վրայի անձինք և ցուցակը կկարդամ հաջորդ լայվին։ Դա այլևս դատարանի կարիքը մեջտեղից հանում է, ոչնչացնում է, որովհետև մենք մեծացել ենք օրենքը գործող երկրներում և այս երկրներում, այսպես ասած ժողովրդավար կառավարությունների և արդարադատությունների մեջ ժողովուրդն է որոշում։ Ամերիկայում ասում են United States versus, այսինքն Միացյալ Նահանգները ընդդեմ այս ինչ կառույցին, կամ այս մարդուն, կամ այս օբյեկտին, որ տերոր է արել, կամ մի բան է արել, կամ հանցագործություն է արել։ Հետո նահանգային արդարադատության մեջ ասում են the people versus, չեն ասում Կալիֆոռնիայի նահանգը versus այս ինչ անձին։
The people ժողովուրդը կարա որևէ մի դատավորի հանի սիկ տիրանի իրավաբանների տերմինոլոգիայով ասած à la maison à la sectation ֆրանսերենով ասած, որովհետև ժողովուրդն է տերուտ իրականը։ Ժողովրդի 99% ասում այո, իմ երեխու կյանքն է փրկել։ Անձրևի նման, եւ այն դավաճան կողմը, որ այսօր ասում է Վազգեն Մանուկյան բերի, անգինասկ հենց ռսի սպասելը Կրեմլի, Անկարայի հետ գաղտնի համաձայնությունների գալուց հետո, որ զոհվեն, կոտորվեն, հետո ասի, որ լավ ուզեմ, չուզեմ, ստոր հենց այդ ստիպողական ստորագրությունը այսօր OSCE Minsk Group-ի մյուս անդամները եւ by the way, merci beaucoup, Monsieur Macron and Parlement la Français, huh? Thank you very much, okay? It's not a surprise to us because France is a friend of Republic of Armenia and a true friend like no other we have. Ֆրանսիան մեր բարեկամն է եւ աննման եւ անփոխարինելի որևէ մի երկրի հետ։ Ամերիկան երկրորդ տեղը մնաց այս անգամ։ Ֆրանսիան առաջի հետ։ Անգինազգ, ուրեմն իրանք ինչքան ուզում են թող խոսեն։ Այստեղ կա մի նրբություն, որ ազգիս արտնություն բերեմ Հայաստանում եւ դրսում։ Լավ լսեք։ Ուրեմն Ամերիկայի քիթը խոթելը շատ կարեւոր է մեզ, որովհետեւ չի կարա մեկ պետություն եւ Կրեմլին որոշի այս ամեն ինչ։ Սրա հետ միասին ամերիկահայերը ասում են USA plus Armenia equals freedom։ Ֆրանսիայում հայերը ասում են France plus Armenia equals freedom։ Սա կարճ ու կոնկրետ, հավասարորեն 1/3-ներով։ Լավրովի ծրագրերը մեզ տակ ու պաղ չի անում։ Եվ այսօր հիմա Շուշին Շուշա չի դարել, նորից ուժ չի, բայց ինչ վերաբերվում է ներքին ուժերին, որ դրացու են, մենք ինքնապաշտպանությունից դուրս գալով, ժողովրդի պաշտպանության հանուն գոյությունը նրա պաշտպանելու, որ գոյություն ունենա ուղղակի, մենք ասում ենք, մենք պատրաստ ենք ներքին քաղաքացիական պատերազմի, եթե դուք խելքս գլուխները չհավաքեք, ցուցակի վրա բոլորը կդրվի ժողովրդի առջև, նժդեի նիստը կկայանա հենց այսպես, ժողովուրդը ստատիստիկայով եւ survey-ներով ցույց կտա ով պիտի գնդակահարվի։ Գնդակահարելը կմնա այն հայկական ուժի վրա, որը նժդեական է։ Մենք շատ լավ գիտենք դուք մեր պետականությանը ոնց եք անկյուն բերելու ստիպել։ Դուք ազգային ժողովի նախագահ եք հանել կոմա state մինչև կոմայի կարգավիճակի մեջ ծեծել եք երեխու մոտ։ Այդ անձին կանուն ազգանունով, չգիտեմ ԱԸՑ-ն ինչ կասի, ՊՊԶ-ն ինչ կասի, մեզ հետաքրքիր չի անգինազգ։ Ժողովուրդը եթե որոշեց գնդակահարություն, մենք որտեղ տեսնենք պիտի գնդակահարենք նրանց։ Սա կարճ ու կոնկրետ, որովհետև եթե մի պետություն իրավունք ունի դրոնի թևիկների տակից հրթիռներ կրակի եւ մի ուրիշ պետության գեներալ սպանի, որովհետեւ սպառն ալիք է իր անվտանգությանը։ Ես 10 անգամ ավելի ծանր հարց կդնեմ հենց Ամերիկայի առջև։ Սրանք լիքը մարդ են սպանել, մենք գնդակահարելու ենք։ Զենք ու պատրոնն էլ հենց քո ձեռով կտաս Ամերիկա, որպիսի փրկենք հայրենիքը ի վերջո այս բոլշևիկ մշակված դրացուի թորնիկ ծորնիկներից եւ ժամանակին է ցեկայի խալիների վրա ծնկները մաշացրած ու մազոլ դարձրածի լակոտներ ձեր մայրերը ծնկի են միշտ մանեկել այդ ցեկայի խալիների վրա աշխատասեր շուրթերը առավոտից իրիգուն աշխատացնելով լսում ես քոչոյական վանեցյանական մենք շատ լավ գիտենք դուք հայ չեք ազգությամբ ադրբեջանցիներ կան սենց հայերեն են խոսում լսում եք ազգությամբ հայ չեն սենատը ճանաչեց անկախության բանաձևը ընդունելով եւ սա կարճ ու կոնկրետ անգինազգ մենք պետություններից պահանջում ենք մեր ինքնորոշման իրավունքը հարգել եւ գնդակահարելու թույլտվությունը ընդունվի բարձր դատարաններում բոլոր դավաճաններին պատերի տակ եւ իմ սուրբ ուխտս ունի մեկ էլեմենտ մեջը
Ձույնը նոր դրած ժամանակ որ ասել եմ, այդ խլամ վիլիսներով որ դռները ծեծելու ենք հատ-հատ, չկա թավշյա դատարանա ես իմ ինչ, ողջուններս իմ սիրելի վարչապետիս, բայց Արարատ Միրզոյանի դեպքից հետո ազգը որոշում է ԻՊՀ, Պաշտպանություն Հայաստանի հայկական լիգիոնի կորպուսը հավասարորեն ադետ թիմ ներկայացնի ՀՀ պետականությանը, Մոսկվան թե Վաշինգտոնը թող սառը ջերմուկ խմեն։ Մենք ինքնորոշման իրավունքի վրա հիմնված դնում եմ ազգիս առջև։ Ժողովուրդ ու ազգ համամիտ եք, որ ԻՊՀ-ն զինված աջակցի մեր պետականության հզորացման եւ մնացած ամեն ինչին համամիտ եք։ Հիմա եթե ժողովուրդը համամիտ է, OSC Minsk Group-ը ինչ կասի, երրորդ պարտիան թող չխառնվի, պորնիկներ շատ ուշացաք։ Դուք սպասեցիք մինչև զոհվեն երեխեքը, հայրենիքը զգա թույլ իրավիճակի մեջ, նվաստացած ուզի ստորագրի, որ երեխեքի կյանքը փրկի։ Երեքդ էլ մեղավոր եք։ Հիմա ոչ մի փաստաթուղթ եւ ամեն մի 800, 1000, 1500 հեկտար, ամեն մի 15-20 գյուղ գեր ուժերով գրավելով հայոց հողս, հետո նոր խաղաղության պայման չկա, Սիկտիրը պտի քաշի բոլոր շրջաններից թուրքը։ Գրոհիններին թող հանի ասմա, գրոհիններին հանել ուշացար Ամերիկա, որովհետև գրոհինները, որ բերեց Սիրիայից, իրականացրին հանցագործությունը։ Նրանց գործը ավարտվեց, նոր ես ասում դուրս արի, չկա տենց բան պիտի սատկեն, դուրս գալուց խփում ենք իրանց, ներս գալուց խփում ենք իրանց։ Տերորիստի հետ չեն վարվում ծաղիկ ու շոկոլադով ու փաստաթղթով։ Դուք եք հանցագործեղը, Ամերիկայի Միացյալ Նահանգները իր լռությամբ հանցագործը, եթե ինքը չզինեց ժողովրդին։ We demand these United States to arm the people of Republic of Armenia to the teeth. Find a way, I don't care how you do it. The people of Republic of Armenia need to be armed to the teeth. Why? For the love of it. And that, God bless these United States. I have one word for you. Freedom. Viva la liberté, Monsieur Macron. Viva la légionnaire. Լեգիոն լ'Արմենիո գալիս է մոտդ։ Լեգիոնի հրամանատարներին կուղարկես իմ կոչը։ Հեսա տուզիկը կսկսի նամակներ գրել երեխեք։ Ծայրահեղականը Ֆրանսա գերթագոր, վայ պաչես ծայրահեղական մեղա։ Ես ծայրահեղական չեմ, ոչ էլ ձեր նման հայրենասեր եմ։ Էդի դուք եք, ես ազգայնամ մոլ եմ։ Ուրեմն երեխեքին էքսկավացիայի ենթարկելու էլ առաջարկ պիտի բերենք։ Թվերի մեջ որ թվին էլ մեռած լինի են երեխան, որ ասել են զինվոր ժամանակ ինքնասպան է եղել։ Եթե ընտանիքը համաձայն լինի, պարտավոր է պետությունը էքսկավացիայի ենթարկի, մենք սեմպլներ պիտի հավաքենք, ուղարկենք ստեղ ֆորենսիկ ստուգումների, որ այդ երեխան ինքն իրան եթե խփելա ոնց է падրոնը տենց մտել, կարանք նայենք մի հատ էլ սենց բոմբ խոսք հարցնեմ, էլի մի հատ լավ հարց։ Կարանք Ջալալի մեքենան տեսնենք, որ մեջն ա եղել, որ ԱՏՍ-ի փրթենա խփե։ Հեսա կտանեն սվարկով կկտրտեն այդ ավտոն կվերացնեն, նայ։ Մի 150 հատ մլիցա։ Սոխը ցանեմ ձեր նման մլիցա կաճի։ Եղավ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանը, որ պատվով է հակնում ուսադիրը ուրիշ է, դուք ուրիշ եք այլ լպրծուն ծախված մի քանիսդ կաք։ Հարգարժան ԱԸՑ մեզ թույլ կտակ Ջալալի եղած մեքենան նկարները տեսնել։ 4 angles, brother, բայց հաստատ չեմ ուզում վերևից նկարես, որտեվ գիտեմ վերևից խփված չի այդ մեքենան։ Կողքերը նկարի, նկարը դիր։ Երկրորդ հերթին ինչ որոշում է OSC Minsk Group-ը, whatever discussions are, you're going to have to make it public. Ժողովրդի առջև կդնեք բոլոր առաջարկները ի սկզբանե։ Աստված օրհնի իմ ընտրյալ ազգը։ Գրեք ժողովուրդ ջան, համաձայն չեք, որ հայկական լեգիոնի կորպուսը կազմի դիտարկող խաղաղապահ ջոկատներ։ Հը։ Չէ, նրան դեմ կլինի նայեք, Կրեմլինու թուրքը։ Կասեն վարձկան ա ուզում բերի, օրինական, վարձկանը իրանք են։ Ծառայում եմ Հայաստանիս Հանրապետությանը ի վասն հավատով ասն հայրենյաց,
Կամավոր, երդվում եմ։ Կամավոր։ Դե դրեք, պահանջ դրեք։ Մենք պատրաստ ենք, ոչ միայն դուրսը ներսնել։ Որովհետև եկավ միտեղ հասավ, որ սրանք լրիվ մեզ կործանելու նպատակ ունեն անգիներ, ինչ Մանուկյան, Վազգեն Մանուկյան։ Էս ինչ մալալետ կա երազախաբությունների մեջ եք, էս ինչ նուպագածի զայեցներ եք պատմում, այդ տավարներ։ Այդքան ինտելեկտուալ մարդկանց խեղտած սոված եք պահե, թոշակը ծերը ծերին, սիգարետը 5 անգամ անջատում նորից ավարում, որ սիգարետ ծխի մարդը ակադեմիկոս մարդ Վազգեն Մանուկյան։ Արա այ լպրծուն, կեթաս դամբարանի պատերի տակը կսատկես, գնա հանգիստ մեռի, հոգնած մի մեռի, այ մարդասպան։ Վազգեն Մանուկյան, արա։ Պատվալներում ազգի տղեկի մեռնելը մոռացել եք։ Կհիշեցնենք։ Ուրեմն այսպես անգիններ, ինքնապաշտպանության պահանջը առաջնակարգ։ Եվ Եսի մի հատ թոս սիկտիրը քաշի շարունակեմ, էլի։ Ապրես։ Չէ, վատ չեն աշխատում։ Երկու վեդրո զիպիլ տարավ կես ժամ, ոնց որ ռսի սնարյատնա բամբի տանեմ 4 կողմը, չհասկացանք, էդ մի հատ յուղի այդ մեխանիզմը, եղբայր։ Ինչ որից է։ Անգին ազգ։ Հայկական լիգիոնի կորպուսը պետք է կայանա եւ ոչ դրոշակ թափտվող տեսակը։ Սա ամբողջ ազգի պահանջը պիտի լինի։ Եվ ֆիդայական գամ հրացանն առնեմ վազեմ սարերը պրծավ այդ օրերը։ Մենք գրագետ պիտի աշխատենք։ Հայաստանում ես կամավորական կողմին կոչ եմ անում միացեք հայկական լիգիոնի կորպուսի գաղափարին եւ ընտանիքին, որովհետեւ եկավ օրը, կրկնելու եմ 1920-ական 30-ական թվերնա, նույն 23 թիվնա, լավ լսեք, ուշադիր լսեք, նախ Սևծովը կբացի Ամերիկան, եւ այդ ճանապարհը կապահովի ինքը իր ուժով, ուզի, որտեվ ինքն էլ աստեղ մարդասպան լռելով, 1. Կրեմլին ընդհանրապես մենակ ինքը առանձին որոշելու իրավունքն ու թաթը վաղուց է կորցրել։ Նա համագործակից է մեզ հետ։ We love Russian people, բայց Կրեմլին միայն Անկարայի հետ, եթե Իրան մնար թուրք խաղաղապահ զորքել, Ամերիկան ու Ֆրանսիան ասում են ալամեզոն ացուդը, բայց նորից ուշ են ասում։ Շատ երիտասարդ են կորցրել։ Երրորդ հերթին սրանց երազախապ իրավիճակը ինչ-որ Վազգեն Մանուկյան, տուդասուտա, Վազգեն Մանուկյանը սոնա, են ակնոցավոր բիձենա ստալինիստ, Քոչոյի քավորներից մեկը, դե Քոչոն մի քանի քավոր ունի, չէ, դե թուրքը ընդհանրապես մենակ բելայով չի նստենգեր, իրանց քավորները շատ են, սենց ապտես են առնում, բան, բսմլախն արխմանան, սենց բաներ են անում, այդ Վազգեն Մանուկյանը ստալինիստ, պատվալներում լիքը երիտասարդ սպանած, Լիոնից սպանած պորնիկներ ու Մոնթեյա սպան իժի ճուտը ու իրա շրջապատը դաշնակ, որ ավելի շատ սպանել են ասալայի տղեկին իրանք կրկնելու եմ ասալը, իպհ միշտ հա իմ ավակ ասալը, քան թուրքը անգին ազգ, սա կարճ ու կոնկրետ, մի խումբ և մի հայ որդիների հավաքված մի տեղ մի ուժ նժդեական, որ ազգին ա տալիս կյանքը, դաշնակը դրե սպանել ա, տո Հունաստանում էլ է սպան է, Պարսկաստանում էլ է սպան է, են ուսուցիչին էլ է սպան է, որ ասալայական էր, Հրանտ Մարգարյան, սուտ եմ, ես գիտեմ հաստատած, որ դու ես սպանել այդ ուսուցիչ տղուն, որովհետև ասալայի գաղափար ա ունեցել, որտև ասալան ձեր վիզը պտի կադրեր, դուք գիտեք էդի, ասալան ձեր մոր իրականությունը դնելու էր բիլբորդերի վրա, լսում ես Հրանտ Մարգարյան մարդասպան, քո կողքի են իժի ճտերն էլ, որ բերել ես Երևան, ըստեղի զինվորի անունից հավաքած փողով ըտեք գուլյատ են ըլում ու մերսման կենտրոններն են ես պորնիկները, Եվրոպաներն են վայլում ազգի անունից ու զինվորի անունից հավաքած փողով, լսում եք, հիմա հասկացաք Վազգեն Մանուկյանը ով է,
Ընդ մի հատ ադրբեջանցի դրոշակա դրել է, էդի մխեք ճագդին ու հանեք սիկտիր արեք մեր երկրից։ Իրա պիոս դաշնակ կալանի հետ անգինազգ։ Ուրեմն էսպես, OSCE մենց գրուպը յուրաքանչյուր քայլը պետք է պոբլիցկի դնի ժողովրդի առջև։ Նամակցեք, թե կզանգեք, չգիտեմ։ Երկրորդ հերթին մինչև մենք չամրապնդվենք եւ մինչև մենք չվերականգնենք այն ոնց ասեմ ձեզ այն վնասները, որ տվել են մեր հայրենիքին ու մեր բանակին, մենք չենք կարող ասել էսի սրանից հետոյա կամ էնի ներկա իշխանությունը պետք է պահպանվի եւ ստաբիլիզացվի ամեն ինչ։ Դիստաբիլիզացնող 16, 17, 16 ինչ եք, լսի։ Այ կայարանի զուգարան, կուսակցա մոլ։ Լսում ես, Հունաստանից էլ բարևներ ունեմ, Հունաստան։ Լավ լսի հայ համայնքս, ասալայի տղեկին են սպանել ես պորնիկները, և ամենավերջի ասալայի տղեկից ոչ թե այլ, գրագետ մանկավարժչի ուսուցիչ պրոֆեսոր տղուն, որ ընտանիքի դեմը սպանեց ես Հրանտ Մարգարյան կոչեցյալը, մի քանի տուզիկ դաշնակ էլ մաշնի մեջ երևի։ Էդի Թեհրանի և Իրանի իմ ղուրբանա հայր շատ լավ գիտեմ, պեդագլուխ, Քո կլիշկեն, որ պեդագլուխ են կնքե տղեկ աղջիկները դբրոցում խի են կնքե տենց Մարգարյան։ Դու ոնց ես քնում գիշերը, արա։ Դե ուրեմն պրիզնատ կգաս, որ ես քո տուզիկ դաշնակ այլևս, ես 650 միլիոն ԱՄՆ դոլարը, որ Հարութ Սասունյանն աննստե վրեն լոսում, կբերեք կդնեք ազգի սեղանին, այսինքն վարչապետիս կոշիկների դեմը։ Մենք գնդակահարելու լիազորություն ենք պահանջում Ամերիկայի Միացյալ եւ emergency ձևով Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսից սա Գարեգին Նժդեի գործներ հարավային Կալիֆոռնիա չի Ֆրեզնո չի Ամերիկայում ընդհանրապես Հասկանում ենք իրար ազգ Ինքը եկավ ստեղ եւ ասեց հայ ամերիկացիներ դուք ի վերջո կփրկեք հայրենիքը այս ներքին բոլշևիկ պորնիկներից խոսքը վերաբերում է դաշնակ տուզիկին Միշտ սրբիչ տանող բերողը քոչոյական եւ կրեմլի դրացուն ի սկզբանե հիմա էլ տենց էլ կեթա Սրանք վտանգում են մեր ինքնիշխանությունը Սրանք կործանում են մեր հայրենիքը անգիններ Սրանք մեզ գնչու են սարքում արտնացի ազգ եւ ունես մեկ կառույց որին միանում են ազնիվներ ոչ կուսակցամոլ յուրաքանչյուր լիգիոնիր, որ ԻՊՀ-ին է միանում, ինքը մենակը մի ամբողջ լիգիոնն է։ Միկրոֆոնը ժողովրդին է տալիս առաջ, երբ որ հավաք է անում։ Ինչի եք հեռուստակայանները առջևս փակել, որտեվ Բելայի փողը քաղցր է ձեր medical fraud-ների մեջ, ոսկորի ծուծի փրթեր research անող, հա, Բելա Քոչերյան։ Են մի երկու հատ էլ ղուրբանա ասող ունեիր հետդ աշխատող, կարող է ինչ-որ մի քանի տվյալ էլ Immigration Customs Enforcement-ը չգիտի։ Չգիտեմ, դու կարծում ես դու ես ամերիկացում կցե թռե։ Հա, օքեյ։ Ուրեմն եթե դուք համաշխարհային հանցագործ կլանեք, մենք էքստրադիացիայի պահանջ ենք դնում, որովհետև թույլ է Հայաստանի Հանրապետության արդարադատությունը անմիջապես ձերբակալել, ձեզ բոլորիդ բերել El Chapo-ի կողքի կամերը իրան հարևան, եղավ Քարաբակի կլան, և մենք կիրականացնենք դա, ռսի կռիվը հենց էտ է, որ իր դրացուներին չկպնեն, սխալվար ապերիք, դու առաջվա ռսը չես, Յուգոսլավիայում արդեն բերնիդ համա առել ես, և աշխարը ջոգել է, և մենք ռուս ժողովրդի հետ համագործակից ենք, բայց Ռսաստանի մի քանի ռսամոլ հայերի համարում ենք թուրք, սպիտակ թուրք, ինչ վերաբերում է ռուս ժողովրդին, իմոյ բրատ, էդքան բան, եղավ, գիթար, վատկը, պիվը, խեցկետին, կայֆավատ, շատ լավն եք, բայց ոտի եք կայնում հացը գետին անգնում, ձեր հացը ձեր ծնկների վրա է անգին ժողովուրդ, դուք մեր բարեկամները միջև վերջ կմնաք, բայց շատ շուտ մոռանալը և շուռ գալը անընդհատ դակազատ եք անում չի կարելի, մենք ձեզ կերտել ենք որպես քրիստոնյա, հիշում եք Ռուսոյին, որ բերիք, որ դարձաք Ռուսաստան, մենք էդ թվերին թատրոն և քանդակագործներ և մեր
որ ասում են կորինտական կապիտալ այդ սույները, որ տարել են Ռոմի ստադիոնը սարքեն, լսում ես ռուս, հայկական է բոլորը, արակով ողն ուղեղի մեջ ինչ կրթություն ունես հայնա կերտել, այսօր Ֆրանսիան լավ պրիզնատ է գալիս դրան, քիչ ենք, բայց չմոռանաք չատլախներ ավակը մենք ենք, գալիս ենք տուն գնում ենք վան և դա ոչ տուրիստ, գնդակահարելու լիազորության պահանջ, որովհետև ներքին ուժայինները սպառնալիք են մեր sovereignty և ինքնիշխանությանը, և մենք այս պետությունից հզոր և Եվրոպայի պահանջում ենք ռազմական օջախ, որը ի վերջո փրկություն կբերի իմ հայրենիքին ու իմ ազգին, ներքին ու արտաքին պոռնիկից ամենամեծ պոռնիկը, որը հենց այդ ռսահայ, այդ քո նժդեասպան շախմատ ու ֆուկ կագեբե, նացիբե, եղավ, Շուշա, այ պոռնիկ դու հլը չգիտես գլխիդ գալիքը, Շուշի is Շուշա, I'm looking at historical and recent historical evidence upon evidence that it's Armenian soil, and you're kicking Armenians out of an area that's got an Armenian church that's over 1,500 years old. Really now. Because the British have a deal to mine my gold. Nazi beer. Queen Elizabeth, Nazi beer. British Petroleum is one of the biggest criminals in the world. Listen to me. Starting with Armenians, but I'm going to mention India. Հնդիկների հանդեպ իր արած հանցագործությունը, որ արել է այդ British Petroleum ընկերությունը Ստալինի հետ մեր գլխին ոնց որ խաղաց։ Հնդկաստանի հողը պոկեց սարքեց Պակիստան։ Պակիստանը բիջա, տենց երկիր չկա անգին ազգ։ Հիմա էսել Ադրբեջանն է որ սարքել է։ Պարզա սրանք ոնց են աշխատում։ Այդ գրոհիններին որ բերեց շատ լավ զգաց որ ներքին ուժը սատկում է։ Ինք Իրան պետք է որ Ադրբեջանին պահի որպես ստրուկ։ Hey, Azerbaijan, seni Türk inek yerine koymuş inek, geri zekalı. Azerbaycan toprağı yok öyle şey lan. Եղավ, հետ Թաթարստան եկած տեղը, ազգս, վերջի հնարավորությունը հարավային Կալիֆորնիային, որ կայանակ հզոր, սատար մեր պետականությանը, որովհետև Ֆրանսիայի սենատի ճանաչումները եւ այդ բանաձևերը որ ընդունվում են եւ այդ ռեզոլյուցիաները շատ վտանգավոր երևույթ է մեր թշնամու համար ինչ վերաբերում է լիգիոնին ազգ զենք բռնի ես թույլտվություն եմ ուզել խոսում եմ Department of Corrections եւ Parole Board-ին ենք դիմում ուղարկում որ ex-felon-ները մեր ինստիտուցիայի մեջ իրավունք ունենան վարժության տեղը զենք կրակեն որովհետեւ felon-ի հանցագործություն ունեցող իրավունք չունի զենք գնելու բայց մեր ինստիտուցիայում այդ իրավունքը բայց իրենք պիտի արժանանան դրան եթե ժամանակից շուտ հանելու եւ մեր halfway programi մեջ մտան ուզեն չուզեն պետք է օրինապաշտ լինեն if you fuck up right back inside you go this is my promise to the parole board so նրանք ովքեր early release ունեցան եւ կարողացան կապահովենք միանում են լիգիոնին կամ հայրենիք կպաշտպանես կամ էս սիկտիրդ կքաշես ներսը ճմրթած կարտոլ կուտես դու գիտես մենք նոր շրջապատ ու ընկերներ չենք փորձում այստեղ ստեղծագործենք ինձ մեկը նոր ընկերների կարիք չկա իմ մոտ ես ունեմ մեկ ծնվելու պատճառ Հայաստան սա կարճ ու կոնկրետ ԻՊՀ, ի պաշտպանություն Հայաստանի գալիս ենք տուն գնում ենք Վան եւ դա ոչ տուրից լոս այս Արցախ փողոցը որ կա այդ փողոցի անունը եթե Woodrow Wilson դնել տայինք ամերիկացու մոտ ավելի հարգանք կունենայինք քան թե Քարաբակ դրիկ անունը ինչքան հակահայոց պետական պոռնիկ գործողություն ու իրականություն կա այդտեղ է կայանում Դուք երբ պիտի արթնանաք հասկանալու, որ մեր պետականությունը խորտակելու նպատակ ունեն այս ապուշները։ Սրանք մշակված են նույն ցեկայի վրի մաշածներն են ու կագեբեն են անգիններ։ Բայց ողորմի հարգարժան 1000 ողորմի իրան պարոն Դեմերչյանը։ ՀՀ առաջի քարտուղարներ, չէ։ Դες պրեզիդենտ չունեիր։ Հիմա էլի քարտուղար են ուզում դնեն։ Վանեցյան ու Վազգեն Մանուկյան, դու պատկերացրա, այնքան մեծ տխմարի տեղ պիտի դնեն սրանք։ Չի կարելի անգին ազգ։ Շատ մեծ սրբություն է հայրենիք։
խնդրում եմ ձեզ, երբ որ ձեզ թղթի կտոր ենք տալիս, որ եկեք ԻՊՀ-ի հավաքին, ամոթ են հայի կերած կաթին, որ կանտեսի հայրենիքի անվտանգությունը, խրամատ կլքի ու մեր տեսակին էլ գործից հասկացող այսպես հայրենիքից կարոտ կպահի։ Մեր տեսակի առջև վարակույրա, պողպատյա, փակած։ Չեք հասկանում։ Դու դեռ խոսում ես, ստե մեկի ինչա գրե։ Մի րոպե կներեք անգիններս, մի րոպե։ Ուր կորար, ուր կորար։ Դե լավ, ինչ որ այա, Վազգեն Մանուկյանի տռուսիկը լվացողներից էր։ Անգին ազգ, լավ լսեք ինչ եմ ասում։ Հարավային Կալիֆորնիային տրվելու է մեկ հնարավորություն ևս։ Մենք իրավունք ունենք սրանց գնդակահարելու։ Yeah, I read my chat, but I don't have time to play Facebook all day. So after this, I got to get back to work. And my work is for you to have a sovereign Republic of Armenia. It's the reason why I'm born. USA plus Armenia equals freedom. This great nation is still the shining star on a hill, and we're going to make it happen. We're going to make both countries very, very great again. Whether it's Biden or Trump, whoever the people elect, we're going to make these countries great again because somebody made us very weak. And we're going to restore everything. As far as any territorial invasion and this intrusive and invasive action by Turkey to yield any and threat of trying to sever once again the territorial integrity of mine, Republic of Armenia, I have something to say to the world. Pull the fuck back. All of it is Armenia. Nakhichevan is next, Minsk Group. The rent is due. Պարոնայք, Նախիջևանը Հայաստանա, եւ այդ համաձայնագիրը էքսպերացիայի ենթարկված վերանորոգելու նպատակ չունենք։ Նույն քեմալական համաձայնագիրը Կրեմլի եւ Թուրքիայի մեջ կայացավ, որ վերանորոգեն հենց այդ սևրանցը, նացիբե։ Это цели армянской земли, ара. Каждый армянин гарегин нужде քանի անգամ պիտի ասեմ։ Մի անգամ էլ կհանդիպենք, էդ էլ կելնի են последние встречи, հետո դու սիկտիր կլես նարինջ կեղվելու։ Եղավ։ Անգին ազգ։ Հարավային Կալիֆորնիային տալիս ենք հնարավորություն։ Էս Արցախ փողոցի բեմի վրա դեղագործեր, մեղագործերով, որ օգնության դեղերը տարեց հրել եք դեղատները բան, այտենց մանր բաներով մենք չենք զբաղվում, որտեղ մլիցա չենք, բայց ով է մարդ, ով այն ղախպեն, որ զինվորին գնացած դեղերը տարե Հայաստան ծախել է դեղատներում, հիմա մի քանի դեղատներ էլ ստե պետք է այցելենք, որ ճշտենք, մլիցա եմ ձերը մարարա։ Ձեր այբը ձեզ հերիք արա, ձեր ուտելը ձեր ամենամեծ դուշմանն է, պոռնիկներ, զինվորի սապոկները լիզեք, կարճ ու կոնկրետ, հավաքվում ենք իրար գլուխ, վերջի հնարավորություն, Ֆրեզնոն էլ եմ ոտի հանում, հա, էդ էլ կանեմ, եղավ, բայց մի քիչ արագ պիտի աշխատենք, որտև գնում եմ հարավային Կալիֆորնիայից, ես հայրենիքիս մոտիկ չեղնեմ չի լինի, որովհետև ոչ թե դրսից պետք է գնամ մի ամիս, որ գործեր անեմ, այդ տեսակ հայրենի հող չեն պահում, հայրենիքիցս մի ամիս, երկու ամիս կբացակայեմ, որ դրսից ուժ բերեմ ներս, բայց հիմնականում ես ուզում եմ տուն ունենամ, ապրեմ իմ հայրենի հողի վրա։ Եվ իմ տեսակի արջևը փագում եք։ Լավ, ուրեմն պետք է սատկեք, որ մի կողմ քաշվեք։ Ինչ ասեմ։ Ուրիշ ձև չկա ազգի փրկության։ Գարեգին Նժդեի գործողությունն ու կիսատ գործն ենք շարունակում։ Ժողովուրդ, հավաքվեք, զենք բռնեք։ Գնդակահարենք այս պոռնիկներին եւ ի վերջո փրկենք հայրենիքը այս բոլշևիկ պոռնիկներից։ Տուս, քեզ ա վերաբերվում։ Ինչ վերաբերվում է Լևոն, հա Լևոն։ Լավ լսեք, ճիշտ արեց այս տուզիկներին սիկտիր անելուն, թե չէ։ Ճիշտ էր, որ ասեց, թե տղայեք մի տվեք, որտեվ գիտեր գալիքը։ Ճիշտ էր, որ ասեց, Արցախը մի անգամից Քարաբաքի կլանով ներկայացավ, որ հաղթանակներ ա բերել։ Կարևոր չի հաղթանակներն ովքեր են բերել, կարևորը որ հայրենիքս հաղթանակ ա բերել։
Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքն է, հիմա ո՞ր մեկն է սխալը թե։ Ինչ եք ԼՏՊ զառանցմայ աղբարաբիժնիկ մանյակներ։ Սխալեր ասում, տղայեք մի տվեք, տվիր թե չէ։ Հələ չտայր, 25-30 հազար զոհ էիր տալու, իսկ չտալու ձևը ո՞րն է։ Քեզ հաց տվող ձեռը չկծելն է։ Մինչև այսօր դուք հայկական համայնքով մի հատ հավաք տեսել եք, մի անգամ գոնե արա, որ ասեն Ամերիկա պլյուս Հայաստան մենք ազատություն ենք տեսնում դրա մեջ։ Շնորհակալ ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հեչ որ չի, այսքան ժողովրդիդ այսքան պահելը։ Դու քեզ ազատություն առաջարկող պետության հացը լափելով գնում կայնում Կրեմլին ես աջակցում Աղցախ փողոցի վրա։ By the way, you misspelled Artsakh, bitch. Փողոցի անունը սխալ եք գրել։ Ճիշտ գրականությամբ այտենց սպել չեն անում։ Չգիտեմ, էլի մի հատ մեր ուսփյուրքի հանձնակատարին գրեք, կարող է այդ սպելինգը ինքը չեք անի, կարգին կրթություն ունեցող տղա է։ Ոչ ձեն կա, ոչ ձուն կա։ Մենակ կուսակցականներին էքսկլուսիվ առակ տվիկ Արտուրիկին բերիկ վարչապետի դեմը տնկիկ, սաղից բոզի տեղեք դրեարա։ Չեք աշխատել դրսում։ Որ այսօր Արտուրիկը կարողանա Փոստանջյանական դիվիժենին տանի բերի լոս ու Կրեմլիս նպաստի ու Քոչարյան նպաստի։ Այս բոլոր ամեն մեկը մի քանի հատորներով գրքեր ու դոսիեներ սաղիթ վրա, բայց մենք դրա ժամանակը չունենք։ Մենք պահանջում ենք լիազորություն գնդակահարել մարդասպաններին։ Ռումենիան արեց, Ամերիկա դու ամեն օր ես անում։ Հա? Ռուսաստանը լը չենք խոսում, էնի բանա կաթսնելիքով է մարդ վերացնում։ Կաթասնում ասում են պետականությանը ձեռ չի տալիս, սպանում է։ Խի բոլորին կարելի է, արա։ Հոպարին չի կարելի։ Մեզ էլ է կարելի գնդակահարել անգիններ։ Սենց կտ, այսպես ճամփու ես տնում, այդ մա ազգը շունչ է քաշում։ Սրանք պիտի գնդակահարվեն, որ ազգը շունչ քաշի։ Ինչ վերաբերում է Թուրքին, անգին ազգ շատ գրագետ ձևով պիտի աշխատենք ու շատ արագ, Հայաստանում իմ կամավորականների առջև խոնար ու հեզորեն ասում եմ, ձեզ մինչև հիմա որ ով որ պատրաստել է որպես կամավորական դիթաչ բատալյոններ, փնթի փալաս ու սխալը աշխատե։ Ես չգիտեմ դուք այդտեղին չեք արե, Ղարաբաղում կրված տղա եմ դրա համար ես բրոկերն եմ, ես կառաջնորդեմ փողն ու հիմնադրամը, բոլորը թելա կարա։ Մենք գրագետ ենք աշխատելու։ Հայաստանի կամավորական կողմին կոչ եմ անում, սպասել մինչև գալուստն մեր, հայրենիք վերադարձը եւ միացեք հայկական լեգիոնի կորպուսին։ Ներսի ու դրսի ուժը իրար հետ պիտի աշխատի։ Շատերիդ կուղարկենք դուրս, շատերը դրսից կգան ներս, այսենց, որովհետեւ Հայաստանը մեր օֆիսն է, շատ ճիշտ խոսք է էդի։ Աշխարհը մեր հայրենիքն է, մինչև Սուրիայի անապատ չատնախներ։ Ոչ թե դու կայնես ասես Շուշին Շուշայա։ Բլյադ слушай мне. Каждый արմենիան գարեգին նշտե։ Աստված օրտնի իմ ազգը ընտրյալ, հավաքվեք իրար գլուխ ժողովուրդ, շատ լուրջ է ամեն ինչ։ Մեր պետականությունը չենք կորցնելու ոչ էլ մեր sovereignty եւ ինքնիշխանությունը։ Մենք OSCE Minsk Group-ի յուրաքանչյուր բառը ուզում ենք Պոբլեցկի իմանանք։ Մենք ենք դրա տակ ստորագրողը։ Վարչապետը չի, ժողովուրդն է։ Եվ ժողովուրդը ստորագրում ասում է վարչապետ, մենք պահանջում ենք էսի։ Ժողովուրդը ոնց պահանջել է այդ մարդը տենց արել արա։ Եվ ինքը մնում այն վարչապետը։ Եվ ինքը այսօր իմ գերագույն հրամանատարն արա։ Գիտեք, վախկոտ սերմակեր մկնիկներ, նավը մի քիչ տատանվեց, թռակ, չէ։ Այդպես թռացել մնացեք։ Պետականությունը սկայունա։ Եվ հատուկ բարևներ ու ողջույններս մեր բոլորի շատ սիրելի ազգային ժողովի նախագահ, ոչ թե նախքին, մինչև կառուցենք հզոր պետականությունը վան մտնել։ Իմ սիրելի աղբեր, իմ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյան, մեռնեմ սրտիդ, այս բոլոր բոզի լակոտները խոսք եմ տալիս քեզ, քո երեխայի առջև քեզ ծեծի ենթարկողները, բոլորը նույն ձևի պատժվելու են, թող զանգեն ՊՊԶ, միլիցիա գզանգահարեն, բան ժամանակին կայն են գրիչը դնող կլավուզնիկները, որ անընդհատ թաղայինի մոտ էին վազում, հենց աղբարը երկու սվաղաներ վառում էին, իրանք ինչ քաքասես չէին ուտում, այդ դրանց պատժելու ենք անգիններ։ Չմոռանաս, երբ որ եկավ փոխհատուցման օրը, Արարատ, իմ եղբայր, աչքի արցունքի նայել թույլ չենք տա քեզ, որովհետև մենք նժդեական չափանշերով ենք պատժելու սրանց բոլորին։ Աստված օրհնի իմ
խիզախ ազգին, Աստված օրհնի զինվորիս ու իմ հայոց բանակին։ Առայժմ անգիններ։